Պարոն վարչապետ, Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մի քանի օրենսդրական փոփոխություններ է նախաձեռնել։ Մեկը ընտրական ցենզի հետ կապված, ովքեր ըստ նախագծի 6 ամսով բացակայել են երկրից, չկարողանան ընտրությանը մասնակցել, մյուսը ընտրակաշառքների հետ կապված, որ չկարողանան քաղաքական գործընթացներին մասնակցեն։ Սա ի՞նչ է նշանակում, ՔՊ-ն իշխանությունները ընտրություններից անմիջապես հետո այսպիսի փոփոխություններ նախաձեռնելով արդյոք կարճ ժամանակում պատրաստվում են նոր ընտրություններ անցկացնել, թե ոչ։ Եվ պարոն վարչապետ, ԵԱՏՄ-ի խնդիրների հետ կապված դուք քարոզարշավի ժամանակ ասում էիք, որ դուք բացառիկ պաշտոնյաներից եք, որ ԵԱՏՄ երկու բարձրագույն մարմիններում ներկայացված եք, ընտրություններից հետո կգնաք, փաստերը կդնեք սեղանին և խնդիրները կքննարկեք, կլուծեք, կգաք, բայց ե՞րբ է այդ ամեն ինչը տեղի ունենալու։ Ու Եվրասիական տնտեսական միության միջկառավարական հանձնաժողովի նիստ կա նախատեսված, այդ նիստին մասնակցություն կունենամ և, ինչպես ասել եմ, կզբաղվենք, բայց այսօր էլ ենք զբաղվում և Եվրասիական տնտեսական միության ինստիտուտները աշխատում են, այսինքն դա սովորական ընթացիկ պրոցես է և այդ պրոցեսներին կմասնակցենք։ Առաջին հարցի հետ կապված, իհարկե ոչ, մենք չենք պատրաստվում ընտրություններ անցկացնել։ Խնդիրը հետևյալն է, որ ընտրություններին նախորդող շրջանում թե քաղաքացիական հասարակությունը և թե քարոզարշավի ընթացքում մեր քաղաքացիները այդ հարցը անդադ բարձրացրել են, և ես սկզբունքորեն դեմ եմ եղել, որ մենք ընտրություններից առաջ նման փոփոխություններ անենք, որովհետև դա կարող էր հարցեր առաջացնել, բայց նաև խոստացել եմ, որ ընտրություններից անմիջապես հետո մենք դա կանենք։ Այս է պատճառը, որ պարզապես այն ինչ որ խոստացել ենք, արագ իրականացնենք, որպեսզի մարդիկ, այսինքն իրանց մոտ հարց չառաջանա, թե ինչու այդ փոփոխությունները չեն արվում։ Այսինքն առաջարկ կար դեռ փետրվարին, մարտին, ապրիլին, նույնիսկ մայիսին, այսինքն պահանջներ և այլն, բայց ես դեմ եմ եղել ընտրություններից առաջ նման փոփոխություններ անելու և խոստացել եմ, որ ընտրություններից անմիջապես հետո այդ փոփոխությունները կարվեն։ Չէ, կապ չունի, բայց քաղաքական արձանագրումը անելը մարդկանց խոստացել ենք, որ կանենք ընտրություններից անմիջապես հետո։ Մարդկանց տված խոստումը կատարելու մասին է խոսքը։